Ուրեմն, եւ ըប្រացս ուխտա, ինչպես սկսեցինք, սերդելը ասա օկնուչամ որքան որ հնարավոր է սերդել։ Եվ ասացինք որ there is a Christos in չթողնելու դեր դարմանը նրա անձի եւ գործի վերաբերյալ ճիշտ կաղապար ունենալն է։ Եթե մենք ճանաչենք Հիսուսին, չեմ ասում ամբողջությամբ, բայց որոշ չափով գոնե հասկացքի միջոցով կարողանանք ճանաչել Հիսուսին, եւ թե որ ինքը ինչ արեց մեզի, մենք այլևս այլ հաստատուն չը մնանք իր վրա հաստատված եւ երբեք չենք հերանա, ինչ էր որ բadai մեզ հետ։ Որ մենք յաթերտիգը որ մենք ունենք միշտ, ինչպես նա իրեն ասացինք, այնտեղ գերվա ձերոր Հիսուսին նայք մեր հավatքի առաջնորդին եւ գադարողին սա բանալի համարն է Հիսուսին նայք մեր հավatքի առաջնորդին եւ գադարողին ի՞նչ է քարնել մի անգամ ասեց որ դա է մսիրելի word-is anormal digrek ասես ի՞նչ է երբ յային մովսեսին այդ այլագերբության լեռան վրա գադարված այդ բանը որտեղ որ Մովսեսի եղյան հայտնվել էին եւ հայրը ասեց որ չնայեք ոչ Մովսեսին ոչ եղյային ոչ էլ որևէ մեկին դա է իմ իրլի word-is որին հավանել եմ դրան միայն պետք է որ նայեն որտեղ նա է Փրկիչը ուրեմն Հիսուսին նայեն որտեղ ինքը Գերազանց է ավելի լավ ավելի աղեք բանալի բառը այտե Իսուսի դերազանց է բոլորի նեղատཔամբ։ Որը մենք այսպես է սկսեցինք շատ mass-երով ու շատ կերբերով սկիզբեն ասված խոսեց հայրերի այդ մարգարներով։ Մարգարները մենք խոսեցինք այդ մասին, ուրեմն վերջին մարգարայություն ու մաղաքային մարգարայությունն է, որ Քրիստոսից ծնունդից մոջոր ցայրուց գամճորсал 20 տարի առաջ գրված։ Եր դրանից հետո որևէ մարկարեական աշխաձային հայտնություն չեղավ այլևս։ Որும் Այդորվանից այս կողմ, եթե մեկը հանդգնում է նոր մի հայտնություն մեջտեղ բերել, դա միտի ասենք որ սադանային գործ է, ասը գործը չի։ Որும் այդ մարկարեայությունից հետո որևէ հայտնություն չեղավ ոչ մի անգամ, որ նոր մի բան հայտնվի աբակայինի դեպքում աս, ասված խոսած լինի։ Եվինչպես հայտմիջան վերջի գրկի մեջ գրված է վերջի գլխի մեջ, այն որ այս բաների վրա մի բան ավելացնի, իր բաժինըլ՝ ভিডի ավելանա, կամ բաքսեսնի իր բաժինըլ՝ ভিডի բաքսի։ Ուրեմն չես կարող ավելացնել կամ բաքսեսնել։ Ինչոր կա կանոնաբես գրված այս 66 գրքերը։ Նույն ուղիանք անփոփոխ մնում են։ Որմեն մենք նոր գฎակարանի ընդհացքում արակելական շրջանին որոշչ çapով մարկարներ հիշված է գործարակելոցի մեջ, որ մարկարներ gain։ Բայց դրանից հետո մենք չենք հանդիպում այդպիսի բաների, որ մարկարը գոյություն ունենա։ Եթե energa գեներացիների մեջ հայտնվում են մարկար էներգա մարկարայիներ չսխալվենք դրանց սանդանային կոորդինատը։ Օրանց կասկածելու։ Է энерգա ժամանակում մարկարայինը ի՞նչ է։ Օրինակ մենք ասացինք, որ մարկարը նախորդ խոսողերն է նշանակում։ Ասված ծեր ղացմանը մարկարային էր հայտնում մարկարենը այդ ներժողորդին կամ գրի առնվեց, մադաղարարվեց ինձ համար։ Ուրեմն նախորոք խոսող էր։ Հիմա նախորոք խոսող չկա։ Թեև նոր գտարարի ընդհացքում մարկարներ լինեն, սրանք նոր բաներ չեն հայտնում, նոր հայտնություններ չկան։ Հա բայց այնի միշտ որ գա, դրանց վերձանումն է, բացադրությունն է։ Օրինակ Արաքյալ ասում է որ այն խորուրդը որ զածկվա ծեր ինձ հայտնվեց այսինքն Քրիստոսի մարմնացումը կամ Եկեղեցու խորուրդը Դաս ներգայես, երբ որ ասով որթիները մարգարեանում են, այնպես չեն մարգարեանում ինչպես որ ասենք անցյալում էր։ Հիմա Եկեղեցի մեջ մարգարեներ կան, բայց մարգարե չեն ցոճում։ Դրանք ցոճում են Կարոզիշներ, ավետարանիչներ, վարդապետներ եւ այլն։ Սրանք նոր մամեր չեն հայտնում։ Ինչ որ գա, ինչ որ գա ասխոսկի մեջ, դրանք բարձաբանում են։ Բարձապես։ Եվ այդ մյուսյան գրքի մեջ գրված է, որ Մարկարեայցյան հոգին Քրիստոսի հոգին է։ Ուրեմն, որտեղ որ Հիսուսի հոգին գա, այդ Մարկարեայցյան հոգին է։ Եթե որ յեղբարները քարոզում են կամ մի հովիվ կամ աս្វադաբան, երբ որ մեկնաբանում է այս խոսքը, դա ձևով մարգարեություն է անում, բայց ոչ թե անցյալի մարգարեությունների պես, որ նոր մի բան հայտնեն։ Որտեղ կանոնով փակված է Սուրբ Գիրքը, նոր բան չես կարող ներմուծել մեջը։ Ինչպես որ արաշվան մարկարները գրում ավելացնում էին ներկայումս մի բան չի ավելացում այնինչ որ ղրքի մեջ գա դրանք պարզաբանում ենք այնենց որնակ եբրայցի սեղտի մեջը շատ խրտին բաներ գա հանդիպեն կերպեմն գա դիպեն եւ ինչպես որ փիլիբոսը ասաց ներքինին գարտատազը հասկանում ես Եվ նա էլ ասեց, եթե մեկը չբացadrի, ինչպես հասկանամ։ Եվ ինքը ես այ Մարկարեյան 53-րդ գլուխներ գարտում գրքի, եւ ասեց, այնտեղից բացadrել։ Ուրեմն, ասված ի՞նչ արեց Եղեգեացիի մեջ, ասում է դրա վախ Արաքյալներ, Մարկարեներ։ Այս Մարկարե ասածը հին ուխտի Մարկարեայի չէ, ինչ որ ասեցի հիմա այդ։ է արակալներ, մարկարներ, կարոզիշներ, հովիվներ, ավետարանիչներ, վարդապետներ, ուսուցիչներ եւ այլն ուրեմն եկեղեցուի ու մեջ դրված են, եթե եկեղեցուի մեջ եղած ամբողջ ժողովուրդը եթե կարողանային հասկանալ գիրքը, պետքություն մերի չեն այս բոլորը, որովհəsi դռվեր եւ որովհəsi նրանք բացադրային եւ կարոզային։ Որਵੇਂ բոլորը այն մարկեվը ճունեն հասված զանազան բարկերներ դվավ Գիգածի մեջը որբեսի ամենամարդ Քրիստոսի մարմնին զարայի։ Ե դրանից մի մասն էլ, ասենք ինչպես ինգդագարանի մեջը կար դաբիրները գային, սրանք գամ օրենսկետները գային, սրանք օրենք գամ մարկարեայքները վերցանող բացածող մարտիկ էին ժողովուրդին։ Որը եթե որ մենք ի՞նչ մա քարոզում ենք ասողոցը բացադրում ենք, դա ձևով Մարկարեայքյուն անել է, որովհետև Մարկարոյան ոգին Հիսուսի ոգին է։ Եվ Հիսուսի ոգին է որ բացադրում է դա։ Երբեմն Տիվիերո վելլում են, ի՞եւ Մարկարեներ կան, իբրև թե մաներ են Մարկարեանում։ Մի՛ ավատացեք դրանց։ Մի՛ ավատացեք։ Այդ տեսակ Մարկարեայքյուն գոյություն չունի։ Որամ շատ մասերով, շատ կերպերով ասված Աստված առաջվան է խոսեց հայրերի հետ մարգարեների միջոցով։ Այս վերջին օրերս իր word-իովը խոսեց Աստված։ Եվ հիմա եթե word-ին ասենք, որ ինքը մարգարե է, շատ ճիշտ կլինի։ Թեև գրված է որ Ձեր ասվածը, ձեր աստվածը ձեր եղբայրների մեջից ինչպես մարկարեմը পিডի հանի ասաց մոփսես։ Եվ հարցնում են՝ դու այն մարկարեն ես։ Եվ իրոք Հիսուս որմես մարկարե հիշված է։ Բայց եթե մենք Հիսուսին որմես մարկարե ասենք նոր գ다가րանի մարկարեն, շատ սխալ կլինի։ Եվ ժողովուրդը ասեցին, որ աստված այսպես հրամ որ, որ այս ժամանակի մեջ մեր մեջ մարկարեմը հանեց։ Մեկը, է, է հարցրին, ես ցույց եմ, մեգա է իբրտե Մարկարեան է աստված։ Եվ հարցերին՝ դու նայես Երեմյանես եւ Մարկարեներից մեկը։ Երբ Հիսուս ցագազարտի օրը մտնում էր Երուսաղեմ, ասացին՝ ով է սա։ Եվ ժողովուրդը ասեց, սա Հիսուս Մարկարեն է։ Իրենց ամբողջ հասկացած է Հիսուսի նկատմամբ այդքան ներ մարկարե։ Եվ գիտեք այդ նիโกտեմոսն էր, որ ինքը ռապի էր, գիշերով եկավ Հիսուսի մոտ, եւ նա հավատում էր, որ Հիսուս մարկարե է, եւ այդպես էլ ասեց։ Ասեց։ Գիտենք, որ ասեց աստուծմե ղարգված մարկարեմնես, որտեղ մեկը չի կարողանալ այդ բաները, եթե աստված իրենet չլա կամ ղարգած չլնի։ Եվ Հիսուսն չասաց, որ ապրես Նիโกտոմոս, ինչ լավ ել հասկացել ես։ Այո, ես Մարկար եմ, այդպիսի բան չասաց։ Ասաց, որ եթե դու վերստին ձենուն չունենաս, քեզ կարող իմանալ, թե ես ով եմ։ Այդ ուզեց ասել Հիսուս։ Եվ Նիโกտոմոսը գարձում էր որ ինքը գովասանքի արժանիվ դիլնի Հիսուսի գոմից։ Եվ Իրდესაც է դա, իր հասկացածի փрте ճիշտ էր։ Ժողովուրդը մերժում է, բայց ինքը ընդունում է, որ ինքը Աստուծո ողրգված մարգարե է։ Բայց ինքը մարգարե, մարգարե է, բայց մարգարեի մնալ ավելի է ինքը Հիսուս, եւ եթե որ մեզ մի այս մարգարեը ընդունենք, կսխալվենք։ Արդեն Հիսուսը Ամենասեղալ հասված հասկացված անձն է ինքը, ինչպես այսօր, եւ մարդիկ շատ տարբեր գաղափարներ ունեն Հիսուսի վրայով։ ասում են Մարկարը եր լավ մարդ էր, լավ ուսուցիչ էր, լավ բարոյագետ էր, կամ էսպես էր, սուրբ էր, ամեղ էր եւ այլն։ Բայց Հիսուս ասեց Մեգա չգարող անձի գալ, եթե հայrę չքաշի նրան։ Մեգա չգիտի ворթին, բայց միայն հայrę գիտի։ Են մեգա չգիտի հայrę, բայց միայն ворթին։ Եվ որը որ գուզի հայտնել ворթին։ Ուրեմն, այդպես ཐավակյալի, այդպես Հիսուսին ճանաչել, այդպես ման ճանաչել չգա, այդպես չգա։ Եվ եթե մեգա ասի, ես Հիսուսին ճանաչեցի, շատ սխալված է ինքը։ Մեզանից ոչ ովե մեګه 100%-ով Հիսուսին չի կարող ճանաչել։ Բայց ինչքան, որ ինչ չափով որ դերը թույլ կտա, մենք աստիճանաբար իրեն կճանաչենք, Հիսուսին կճանաչենք։ Եր Մեګه չի կարող ինձի գալ, եթե ինձ ղրկող հայրը չքաշի ឫսով։ Այսպես ծրամար, դեզի ասեցի որ megi չի կարող ընդégal որտեւ ասացին խիստի այդ խոսքերը ով կարող է դրան մտիկ անել եւ թողեցին հեռացան որտեւ Հիսուս ասեց որ ի մարմինըս ճուտե գարյունըս չխմեք կանք չեք ունենա դուք եւ չհասկացան ايه ինչպես կարող են հասկանալ որքին չունեն եւ թողեցին հեռացան եւ ասեց Հիսուս դուք ենեք ուզում հերանալ չի ասեցի դուր հերանանք դու ավիդենական ցանկի խոսքեր ունես Եվ մենք հավատացինք։ Եվ ասեց այ սրա համար էի ասում, որ մեկը չի կարող ընդիգալ, եթե ինձ ղրկող հայրը չքաշի նրան։ Եվ ես անոր հավիդենական རྒྱանք վիրիդամ եւ հավիդյան վիրի չգորսվի։ Հիմա այսօր եթե մենք Հիսուսին ճանաչում ենք worship-ով, որ դա հավիդենական աստվածն էր, որ երրորդությունը մեկն էր, որ աստված մարմնով հայտնվեց, որովհետեւ աստված եկավ, դա աստծո բացարձակ շնորհքն է, որ մեզի հասել է։ Եվ սրան համար մենք ուրախ լինենք եւ շնորհակալ լինենք աստծո։ Որեմ ես համարներ ունեմ, մի քանի maneiras բայով գնանք այսպես։ Կանևոր աստված սկիզբեն հայրերի այդ մարգարներով խոսեց, բայց Այս վերջին օրերը իր ворթիով խոսեց։ Ուրեմն այս նշանակում է, որ ворթին մարկարներից արավել է ինքը։ Գերազանց է։ Մարկարները մարտիկ էին, ասած ու էլ գործագից եղան, մարկարեացան իրենք եւ ներան։ Եվ մարկարները իրենք վկայեցին իրենց համար, որ իրենք մեğավոր են։ Իսպես ես այսպես ես ես bigt շրդունքով մարտեմ եւ բացաշուտ են ժողովրդի մեջ եմ ապրում վայ ինձի։ Բոլոր մարգարներ ասպես վգացին իրենք իրենց մասին եւ իրենք էլ որմես աթամի որդի էին եւ Մեսիայի փրկության սպասում էին իրենք մարգարները։ Բայց Հիսուս ասեց իր չորս կոմ իեղողներին Եզանից որmegen է կարող է դից মেঘի համար համիմանել։ Ո՞ն կարող է ման ասել։ Բոլորը լուր մնացին որտեղ মেঘ չգտան։ Միգադոս ասաց. «Այս մարդու վրա মেঘ չեմ գտնում ես, արծագեմ»։ Եվ զրբարդություն անելով Հիսուսի անձի վրայով դադարեցին եւ խաչեցին։ Երբեմն ասում եմ որ Չգիդեն մարդիկ, չգիդեն։ Ասում են որ հին ուխտի ժամանակ դե այն ժամանակ օրենքի շրջանը օրենքով էին բարգվում։ Հին ուխտի ժամանակ օրենքի շրջանին մեկը օրենքով չեր կարող բարգվել, եւ չփարգվեց։ Ոչ մեկը։ Անհնարին է օրենքը օրենքով մեկը կարողանա աստու հաջողինել։ Երբ մեկ օրենքը մարտը որ իր արթարության մեջ էր ատամը չկարողացավ <body> 10 բադվիրանը կամ 100 լավոր բադվիրաններ կան մարդը ինչպես կարող է <body> ուրեմն մարգարեները հին ուխտի հավատացյալները ինչպես ֆրկվեցին նրանք մեսիային էին նայում որովհետև մարգարեությունների մեջ կա <body> Դանիելը Եզեկելը Երեմիան Եսային բոլոր մարգարեները վգայել էին որ այն սուրբ արթարը միտի գա։ Ես սпасում էին նրան։ Ուրեմն հին ուխտի ավանդացialները մարգարները սուրբերը նրանք նայում էին խաչին։ Խաչին էին նայում, որ միտի գար եւ միտի խաչվեր։ Մի համենք խաչալին ենք նայում։ Նրանք աբական էին նայում, մենք անցյալն ենք նայում։ Եմի այն խաչն է որ երկու ուխտերը գաբում է իրար։ Այս վերջին օրերը իր որդյով խոսեց աստված մեզ հետ։ Եկեք մի քանի ծերդողություններ անենք այս վերջի օրերի մասին, այս վերջի օրերը։ Ինչ է նշանակում սա այս վերջի օրերը։ դե հрьяները ըստ վերջին օրերը հասկանում էին մեսիայի գալը այդպես էին հասկանում մենք էլ ենք այդպես հասկանում բայց մենք տեսանք մեսիայի առաջի գալը իրենց համար վերջի օրերներ բայց քանի որ մեսիան մերժվեց եւ աստուող փրկության ծրագիրը գախակայվեց Եմ, եվ vardavorvets vor Messian երկրորդ անգամ ինքը գա։ Հետևաբար երկրորդ Կալոստյան ժամանակ, երբ որ Քրիստոս minipage-ը, դա գալ이니 վերջի օրերը։ Վերջի օրերը նայենք՝ հասկանանք ազգերի ժամանակների լրումը, ավարտումը։ Այսինքն ազգերի իշխանության վերջը։ Ինչպես որ Հուգաս Ավետյանիշ ներգրել, ասում է Երուսաղեմը ազգի ազգերի ոդից կոխամ դի լինի, մի, ինչեւ ազգերի ժամանակը լրանա։ Ազգերի մի ժամանակ է որոշված, այդ ժամանակը պիտի լրանա՝ 毘վերչանա։ Իրան հավիդյան չեն կարող գոյա դեվել, թեև բնդրում են միջոցներ, որմեսի երկրի վրա մի լավ իրենք մարկային ցեղը պատրաստեն որ ապրի երջանիկ, խաղաղ, բարեգիրտ, գրթված, ադոկ մի ժողովուրդ պատրաստ են երկրի վրա, որ մեսիա այսպես գոյա դեվի, բայց աննարին է դա, ազգերին ժամանակ է որոշված, այդ ազգերի ժամանակ երբ լրանա մեսիայի գալուստը պիտի լինի, դա գալինի վերջին օրերը։ Մի ոмар գարтам ձեզի Մարգոսի ավետարանի առաջի գլխից եւ 15 համարը այնտեղ գրված է եւ Հովանեսի մայրդվելեն յեդև Հիսուս Գալիա եկավ ասո արքայական ավետարանը գքարոզեր ու գսեր թե ժամանակը լրացած է աստծո թակաւորութիւնը մտեցած է ուրեմն ամաշխարեցեք ու ավետարանին հավաճացեք Ուրեմն ասում է ժամանակը լրացած է, այսինքն վերջացած է, վերջին օրերն են։ Ինչ է եղել, այսինքն 아ստրոթակավրությունն է մոդելցել։ Հետևա բար ավաշխարեցեք, ասին խոստովանեցեք ձեր սխալները եւ պատրաստվեք, որբեսի ընդունեք այդ թակավրությունը, բայց ցավոք երդի այդ թակավրությունը մերժվեց եւ չընդունեցին իրենք, որն է մեսիայի Չընտունացին Իեսուսին որպես Մեսիա, մեզ եւ սրխալ հասկացան, գայթագղության քարի վրա գլորվեցին իրենք։ եւ Գորձարակելոցի մեջ այդպես էլ մենք տեսնում ենք араքյալը ելնում եւ ասում է. «Այնքանը որ ձեզ մեջ շինվեց, շադարիտ amar գայթագղության քար եղավ եւ չընտունեցիք։ Բայց աստված յանիգա մերելներն հարուց դերալ լրավ օձյալալ, այսինքն Մեսիա էլ արեց աստված»։ Եվ ուրիշով բարգություն չկա, եթե ոչ միայն մի նրանով։ Որ մանդհարիաները մար վերջին օրերը հասել էր, այս վերջին օրերը իր ворթիովը խոսեցավ։ Որթին եկավ եւ խոսեց, ասեց՝ «Ամbaşı харեցեք երկինքի թակավորությունը մոդեցած է»։, է. Արկայյកាន់ Ավեդարանը մեր գոհ սիրամասնել խոսենք ես թե ուրիշ անգամ խոսել ենք մի քիչ թյուրիմացություն կա այս մասինell որտեւ բրգուտյան ավեդարանը ուրիշ է արքայական ավեդարանը ուրիշ է հիմա մենք որ քարոզում ենք մենք արքայական ավեդարանը չենք քարոզում մենք բրգուտյան ավեդարանն ենք քարոզում արքայական ավեդարանը քարոզվեց ոչ միայն ժամանակ Երբ որ հರ್ಯաղան դրությունը դանդեսությունը գանգարավ վերջացավ եւ նոր ուխտի դանդեսությունը սկսավ ինչեւ այնտեղ արխայական ավեդարանը այսինքն երկինքի արխայական ավեդարաններ քարոզվում բայց սրանից հետո գամնրանից հետո երբ հեթանոսները մուտ կդան եւ Եգեգացիի մեջ եւ Եգեգեցին գազմվեց ֆրգուտյան գամ շնորհքի ավետարանն է քարոզվում։ Բայց նրանք որ ընդունում են, որ Երգինքի արքայությունը հոգևորաբես է, Քրիստոսի ཐակավորությունը, նրանք ասում են, արքայական ավետարանը քարոզվում է հիմա։ Եվ արքայական ավետարանը իրոք ぼվանդակ աշխարի մեջ պիտի քարոզվի ու անգի իդև յետ կ վերջին օրերը պիտի գա։ Բայց Երբ որ նրանք քարոզում էին արքայական ավետարանը արաքալների ժամանակ Հիսուս ասեց. «Ճշմարիտ եմ ասում, որ իսرائیլի քաղաքները մի դի չհասցնեք քարոզել արքայական ավետարանը»։ Եվ այդպես էլ եղավ։ Նրանք չկարողացան հասցնել իսرائیլի բոլոր քաղաքները արքայական ավետարանը քարոզել։ Եվ հրեական դerrությունը գանգարավ։ Ու եր գեղեցին հապշտակվի երգին եւ արնուվի եւ հaryana դանդեսուցյունը gam ժամաթուցը սկսի աշխատել այդ նեգուկյան 7 տարվա շրջանին իրենք հայաստանի բոլոր քաղաքները այն ժամանակ բիդի գնան եւ բիդի կարոզեն հայտության մեջ գրված այդ 144000-ը սրանք արկայական ավետարանը մի կարոզեն որից է դո քրիստոսի երգենքից պիտի հայտնavi ուրեմն այս փառասմե արքայքան ավետարանը բովանդակ աշխարը մի քարոզվի անգե եթե մի դա դա չինի шена գոմայշը նորքի շրջանի արքայքան ավետարանը մի քարոզվի այլ մի քարոզվի փրկության ավետարանը իսկ արքայքան ավետարանը որ աստծո թակավորության երգերավոր թակավորությունն է Մի քառոզվի նեղուկյան շրջանին 144000-ը՝ পিডի գնան բոլոր աշխարը եւ পিডի քառոզեն իրենք Մերսիայի գալոստը երկինքի արքայական թակավորությունը։ Մենք դեպցում ենք, որ այդ ժամանակ այդ շրջանին Պենդեգոստեի շրջանը վերստի Միլի նորոկվի։ Ինչպես որ այն ժամանակ լեզուներ խոսեցին Եվ այնտեղ տարբեր ժողովուրդներից կային եւ հասկացան Ներուտյան շրջաննի եւ արաքյալները, այսինքն 144000 անդերվածները գնան Բովանդակ աշխար, նրանք իրենց գնացած երկիրը այդ լեզուներով էլ մի խոսեն եւ արքակյան ավելի դրանը մի քարոզեմ իրենք։ Որեմ դա ביդիլինի դարսիալ վերջին օրերը, բայց Քրիստոսի երկրորդ գալստյան Հիմա Հիսուսի առաջի գալստյան այս վերջին օրերը իր word-իով խոսեց Աստված։ Այսինքն ըստ հերյաների հասկացողությամբ, բայց ասացինք, որ Մեսիա մերժեցին, արդեն աստծո ծրագիրը փոխվեց։ Միամար գartan դեզի առաջին գորընթածից 10-ը գلولու Եվ 11 համարը Սա այն է, որ ասում է, араքյալը իղբարներ չեմ ուզում, որ չգիտцоլինեք, ինչպես մեր հայրերը բոլորը ամբիդակեի մոլորը ձովից անցան եւ այլն, եւ ամենը նույն հոգեվոր գերագույրը գերան նույն խմելիկը խմեցին, բայց ասված նրանքի չادرին չահավնեց, որտեղ Անաբադի մեջ բարված անգամ սրանք եւ սրանքի շադերը Քրիստոսը Պորթետին եւ այլն ու virkə այն բաները մեզի օրինակ եղան բայց այս ամեն բաները իբրև օրինակ կը բադահեին անոնց այդ դեպքը անաբադի մեջ որ գադարվում էր իբրև օրինակ կը բադահեի Իսկ մեզի որոնց դարերի վերջը ասած խրադալալու համար գրվեցան։ Դարերի վերջը ասածը վերջին օրերն է։ Վերջին օրերը իր word-ով խոսեց։ Դարերի վերջը։ Այսինքն երբ որ հարիայական դանդեսուքյունը Գանգա ραγ եւ Եգեգեցիի շրջանը սկսավ, հին ուխտի մեջ կանարված բաները մեզի իբրև օրինակ խրադեղան։ խրադ Դรามա ըսում են որ հինուկը մեզի չգրվել։ Մեզի ուղղված չի։ Բայց գրվել է որبեսի մենք խրադառնենք։ Այդ բոլորը որبես օրինակ եղան, որبեսի մենք ասում են նույն բաներին ցանկացող չլինենք։ Ինչպես նրանք Քրիստոսը փորձեցին եւ ոցերի ճարտվեցին։ Եվ ինչպես ոմանք դردուն չարին։ Ուրեմն այդ բաները որ եղավ, տասնյակ հազարավոր մարդիկ մերանանապատի մեջ այս բոլորը ասում են մեզի օրինակ եղան որ դարերի վերջը այսինքն վերջին օրերը մեզի հասավ խրատ լինելու համար վերջին օրերը մեսիայի գալուստներ gartank ghadatsis թուխտը 4-րդ գլուխ եւ 4 հামারը gartank Բայց երբ ժամանակը լրացավ, ղրգեց Աստված իր word-ին, որ գնոճ մե եղավ եւ օրենքի դակ, դակ մտավ, որ մեսի օրենքի դակերը բրկե, որ մեսի մեք փրթեգրությունը անդունինք։ Որը ման երբ ժամանակը լեցվեց, վերջին օրերը մոտեցավ, հասավ ժամանակները լրացան, Աստված իր ворտին դրեց, որ գնոճ մե եղավ։ Որը մին ինչի նշանագում սա, երբ ժամանակը լեցվեց։ Այսինքը խրադը իր ձեղը գտավ եւ վերջացավ փորձը։ Այդ է նշանագում, սա վերջին օրերը եղավ։ Ժամանակը լեցվեցավ, իր ворտին եկավ։ Որգնոչ մեծ ցնավ, որբեսի օրենքիդակ եղողները բրգե, որովհետև օրենքիդակ եղողները չէին կարող բրգվել, ինչպես մի քիչ առաջ ասեցինք։ Եվ ասված ի՞նչ արեց, 1500 տարի օրենքիդակ եղողները փորձի ընդարկեց, եւ դեսնուեց, որ ասենք դեսան, որ իրենք օրենքով չեն կարող արդարանալ։ Ուրեմն փորձը իր տեղը գտավ։ Եբ ժամանակը լեցվեց, ավարտվեց, շրջանը օրենքի վերջացավ։ Աստվadir word-ին խրեց, որ գնոճմե եղավ, որ մեսի օրենքի դակիրողները ինքը փրկե։ Օրենքի վախճանը Քրիստոս է։ Ամեն հավատացյալի փրկության համար։ Որեմ 아이դեն Շենագու վերջին օրերը իր word-յովը խոսեց, երբ ժամանակը լեցվեց, գնոճմե ձնավ ԵՒ հիսուս եւ Հիսուսի միջոցով աստված խոսեց։ Վերջին օրերը իր որդիով խոսեց։ Մի ամարտանք առաջին 徒 Պետրոսի եւ առաջին գլուխ 20 համարից տեսնենք Պետրոս եղբայրը ինչի ասում։ Որեմն ասեմ, դուք գիտեք, որ ոչ թե աբաղանացու արձաթով փրկվեցիք ձեր հայրերից ավանդված ունայն ջամփաներից, այլ Քրիստոսի բاطվական արյունովը, որմեստի ամբիցուանարատ գարիմը, որ առաջան է ջանցված էր աշխարհի սկիզբն առաջ։ Չէ որ աստված զոհ արեց աբելի համար, ադամի եւ եվայի համար եւ հանդերսացեց Այժմանակմանից արդեն աշխարհի սկզբից հայտնի էր այդ մορտված կարնուկը որ աշխարհի սկիզբն արաջ հայտնի էր ջանցված էր ու վերջին ադենները հայտնվեցավ մեզի համար որում միջոցով աստու հավադացինք ուրեմն վերջին ադենները եւ ժամանակը լեցվեց իր որդին ղրեց որովհետեւ մենք նրան հավադալով բարգվենք եւ աստված իր որդյով խոսեց մեզի Մի եվ միջև այսօր խոսում է։ Միամար Եբրայցի տուղտից, որ մենք ծերդում ենք, 9-րդ գլուխ եւ 26 համարը։ Աբա թե ո՞չ, պետք էր իրեն աշխարհի սկիզբը դե շատ անգամ չարչարվել, բայց հիմա մեկ անգամ դարերի վերջը իր անձի <body> բադարակով հայտնվել ծավ մեղքը մեկնի ձգելու համար։ Երբինչպես մարդོས་撒հմանվածը 1 անգամ մեռնել ու անգեր յետ կդադարստան։ Նույնպեսal Քրիստոս 1 անգամ բադարակ մահուց վեցավ շադերի মেঘերը վերցնելու համար, բայց երկրորդ անգամ առանց մեղք՝ մի հիտնվի բրկության համար, առանց որոնք նրանք սпасեն։ Ուրեմն Հիսուս 1 անգամ բադարակվեցավ, 1 անգամ չարշարվեց։ Եվ հիմա մեկ անգամ դարերի վերջը իր անձի բադարակով այդ նվեցավ։ Դարերի վերջը նշանակում է վերջին օրերը։ իր անձի բադարակովը հայտնվեցավ։ Սա Հիսուսի առաջի գալուստն է։ Վերջին օրերներ։ Բայց ասացինք, որ merjətին իրենց մեսիա եւ արխայիկյունը թակաւորիկյունը օրիսս Պիբերեր երկրի վրա գաղագայվեց։ Եվ պետքություն եղավ, որ մի երկրորդ գալուստը ինքը գա։ Ինչպես շատ անգամ խոսել ենք այդ մասին, եւ մենք տեսնում ենք ասաց այստեղ 28-ի մեջ. Նույնպես Քրիստոս մեկ անգամ բادرակ մահդուծվեցած շադերի մեխը վերցնելու համար, բայց երկրորդ անգամ առանց մեխի պիտի հայտնվի դարսյալ վերջին օրերը։ Եբ ժամանակները լրանա ազգերի, դարսյալ՝ պիտի հայտնվի ինքը, դա էլ վերջին օրերն է։ Որի մասին գխոսենք հիմա։ Մի դիհայտնի փրկության համար նրանց, որ իրենըըս փասեն։ Որը Իրե, մանդ, մի քանի համարэл խոսենք Մեսիայի երկրորդ Գալացյան վերաբերյալ եղող վերջի օրերի մասին։ Որտեղ ասում ենք, վերջին օրերն է, վերջին օրերն է Մեգելանգարց կարտում են։ Արաքալ ասում է որ այս վերջին օրերը հայտնվեց Հիսուս։ Ուրեմն մենք չի շփոթենք, տեսանք որ վերջին երկու տասակի վերջին օրեր կան։ Մեկը առաջի գալուստը, մեկը երկրորդ գալուստը Հիսուսի։ Օրինակ եթե մենք կարդանք Դանիելի մարգարեությունից երկրորդ գլուխի եւ 20 համարը, 28 համարը այնտեղ Գիտեք Գորդ կալխի մեջ Նաբուկոդոնոս 2-րդ դասաց երազն է, այդ արցանն է, որ դեսանգի վերջո ինչ եղավ, մի քար ճայր գդրվեց եւ արցանը ոդկերին հարվածեց եւ արցանը ամբողջությամբ ցիրուցան եղավ եղ, եւ արցանը զարգող լերը ճայրը մեծ լեր եղա, եղ, որ հավիգյան կմնա։ Մենք էսի գիտենք արդեն խոսել ենք այդ մասին, որ այդ Արցան ամբողջությամ սاداتային իշխանությունն է երկրովի իշանությունը եւ Ժայրը Քրիստոսի թակავորությունն է, որ երկրի վրա պիտի հաստատվի։ Եվ այնտեղ ասպես է գրված։ Բայց երկինքի մեջ գախնիկները հայտնող Աստված կա, ու Նամուգդոնոսը թակավրին գահիտն է։ Ինչ որ վերջին օրերը պիտի լինա։ Որը ման Աստված ᱱամուգոդոնոսորին Դանիելի միջոցով պիտի հայտնի, ինչ որ վերջին օրերը պիտի լինի։ Եվ դես ենք որ վերջին օրերի լինելիքը նկարագրեց այդ ժայրը, որ եկավ արծանի ոդկերին զարգավ։ Եվ այսպես ես, ազգերի իշխանությունը վերծվեց, ազգերի իշխանությունը վերջացավ, եւ երկինքի թակավորությունը երկրի վրա հաստատվեց Քրիստոսի գլխավորությամբ։ Ուրեմն սա է վերջին օրերն։ Երեմիա 23-ի մեջ կա, 33-ի մեջ է գա։ Ես եսի կարտամ ովսիա երրորդ գլուխ։ Եվ 5-ի համարը 4-րդ համարից կարտամ։ Քանզի Իսրայելի ղորթիները շատ օրեր առանց թակavorի, առանց իշխանի, առանց զոհի, առանց կուրքի, առանց Եփուդի ու Թերաֆիմի՝ պիտի նստեն։ Շատ օրեր Իսրայելի ղովորտը զարգաց մի դի լինի այս բոլոր բաներից եւ դա հիմա այս շրջանն է այսինքն այն օրվանից որ, որ իրենք աքսորոսյան գնացին երբ մեր թվարկության 70-ին հրոմի գայսրը եկավ եւ Երուսաղեմը ավիրեց եւ շատ մարդիկ մերան եւ հազարավորներ աքսորոսյան գնացին եվրոպա ասիա ամենգոցիրուսան եղան սրանք թափարեցին այստեղ այնտեղ միայն այս վերջի Կարասյո տվագանից ասկոմեր, որ իրենք անգախությունը ստացան, բայց դարձյալ իրենք շատ բաներից զրկված են։ Օրինակ եմ արասում է՝ առանց թակավորի՝ մಿರಿ մնան, առանց իշխանի՝ մಿರಿ մնան, առանց զոհի, առանց գրքի, առանց եպուդի, առանց թերապի մի։ Այսինքն ոչ ասվածա հաջոբաները պիտի ունենան, ոչ էլ գրաբաշտական բաները պիտի ունենան։ Աստված ամբողջությամբ իրեն зерկից արավ։ Եվ չունեն այդ բոլոր բաները, բայց աշխատում են գարուծել, իր մա դաջարը գարուցել, որովհେ իրենք դարձյալ Զոհերը առաջվան նման Զոհերը սկսեն անել, որովհେ մեսի Մեսիան հայտնվի։ Եվ Մարկարեն շարունակում է. Եթե կը Իսրայելի որթիները բիդի դառնան, ու իրենց Տեր Աստվածը ու իրենց Դավիթ Թագավորը բիդի փնտրեն, Դավիթ Թակավորը ասածը, Դավիթի որդի Քրիստոսը Մեսիան է, որովհետև իրեն գիտեն որ աստված Դավիթին թակավորություն խոստացավ հավիտենական, եւ դա մեսիայական թակավորությունն է։ Ուրեմն, ինքը դարնան իրս Դավիթ թակավորին, որովհետև իրենց դարսած ժամանակ Դավիթ թակավորը ողջ չի գարտել, ասկի ոսկորներն էլ չգան փոշի են դարձել։ Ուրեմն Մարկանը ունի Քրիստոսը Դավիթի որդին։ Ուրեմն Դավիթի Դավիթ թակավորը պիտի փնրեն ու վերջին օրերը Տերոջը Օանոր Բարուկյանը պիտի աբաստանին։ Եվ սա մենք գիտենք, որ առաջի վերջին օրերը չի, այսինքն Քրիստոսի առաջին հայտնվելը չի, որտեղ նրա Բարուկյանը չաբաստանեցին իրենք երբեք։ Աստո Բարուկյանը չհասան երբեք։ Անթագարակը Անեցկի դագնγκան Եվ ասեցին անոր արյունը mer եւ mer ժառանգների վրա լինի եւ այդ խոսքը շատ ծանր նստեց իրենց վրա աշխարհը մեկ ցիրության եղան եւ հալածվեցին բայց երբ որ վերջին օրերը գա եւ որ քրիստոսը pidի գա այդ մեղության շրջանին իր գալուս առաջ ասված ինչպես Զաքարիայի մարգարեության մեջի ասում անոնց վրա աղոթքի հոգի եւ շնորհք পিডի ཐաբեմ Եerd նրանք իրենց Դավիթ թագավորը պիտի փնտրեն եւ նրանք իրենց, իրենց խոցածին պիտի նայեն եւ մեկ հատիկ զավակիまあ ողբալուես պիտի ողբան։ Այն օրը Երուսաղեմի բնակիչներին եւ Դավիթի սերունդին բացված աղբյուրը պիտի լինի։ Մեղքի համար եւ մղծության համար։ Ուրեմն աստուծո շնորհքը պիտի հասնի Հիսուսի

Եգրորդ քելոքի եւ երկրորդ համարի մեջ այս համար այ Եհովայի վկաները ընդունում են որ մեսթ է իրենց համարը իրենց համարը ցավալի մի բան դե որ դերիստա իրենց համար եղավ չգիտեմ ես ինչեւոր Եհովայի առուն է գա այնտեղ Վերջին օրերը պիտի լինա որ դերոճը տանա Լերը Լերներու գլխուն վրա պիտի հաստատվի ու բլուրներեն վերピրի բարձանա եւ բոլոր հետանոստերը հեղի մեծ վիրի դիմեն անոր Եվ շատ ժողովուրդեր՝ ըստ Երհան Ռուսեն, եկեք Եհովայի լերը, Հակոբի աստուծուն եលենք, որովհետև իր ճամփաները ծորվեցնի, ոանուր շավիղներով մեջը քալենք, վասնուսի օրենքը Սիոնն է ու դերոջը խոսքը Երուսաղեմ եմ բիդի ելլե։ Ուրեն վերջին օրերը պիտի լա որ դերոջը Դան լերը ասածը Քրիստոսի թակաւորությունն է։ Դերոջը Դան լերը լերներուն գլխուն վրա Այսինքն երկրի բոլոր թակավորները պիտի ենթարկվեն Քրիստոսին։ Պիտի ենթարկվեն Քրիստոսին։ Բայց քանի որ ասել Եհովա է գրված, Եհովայի լերը, իբրտե Եհովայի թակավորությունն է, իրենք բարերի վրա են խաղում, անունների վրա են խաղում։ Բայց Հեհովան եւ Հիսուս նույնն են եւ Եհովան մեր հայրն է։ Ուրեմն վերջին օրերին դերոջ ընդանալ Լերներու գլխուն վրա পিডի լինի, Քրիստոս ぴրի ཐակավորի երկրի վրա եւ բոլորը bì ընտարգվեն նրան։ Միհամար գարտամ դեզի եպեսացի ստեղծից, եպեսացիս արաչին գալուխ եւ դասը համարը։ Աստված մեզի հայտնելով իր ղամքի խորութի իր հաջուքյանը մեզ զոր իր մեջ նախասամանել էր որմեսի ժամանակների լրանալուն դդեսուքիա մեջ ամեն բան բովանդակ է քրիստոսով ինչ որ երգինքը ու ինչ որ երկրի վրա գա ուրեմն եպ ժամանակները լրանան վերջին օրերը եպ ժամանակները լրանան ասված քրիստոսով ամեն բան ըտի բովանդակ է դդեսուքիա մեջ դանդեսուչունը աստζο անդանի քնե աստζο դանդեսուչունն է աստζο անդանիի մեջ բի բի բովանդակի ամեն բան ինչ որ երգին կա եւ ինչ որ երգերի վրա կա ինչ որ հին ուխտի ավադացիաներն էին նույնպես նոր ուխտի ավադացիաները երկուսը բի միանան իրար եւ Հիսուս ասեց ուրիշ ոչխարներն ունեմ որոնք այս բագիկ չեն նրանց էլ պետք է բերեմ որովհետեւ լինեն մեկ հոտ եւ մեկ հովիվ եւ որ ժամանակները լրանան ամենবান бири բովանդակը սա պիտի լինի վերջին օրերը մի մասը երկինքն են եւ եղեգեցի մի մասը հիմա երկինքն է մի մասը երկրի վրա է այն ժամանակ երբ որ մերելների հառություն լինի եւ հապճնագություն լինի բոլորը իրար հետ միանան նայ վին ուխտի հավատացյալները